Դեռ պատիվ կունենամ տեսնելու բոլորիդ, ինձ թվում է, ովքեր որ կցանկանան տեսնել, ովքեր որ գրել են, շատ են նամակները, շատ-շատ, ահավոր շատ։ Ինձ մեծ ուժ է հաղորդում ձեր նամակները, ոգեշնչված հայրենանվեր խոսքերը, ձեր կոչերը, շատ շնորհակալ եմ ձեզանից։ Ուզում եմ նաև ձեզ ասել, որ առաջին օրը հենց երբ եկա, նաև մեր վարչապետ, պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանն է կապնվել, իրեն շնորհակալություն հայտնել, խոսացել ենք մեր վարչապետի հետ, նաև հանդիպում ա լինելու, ամբողջ ընթացքում աջակցել ու օգնել է իմ ընտանիքին, մեր վարչապետը, իր ամբողջ անձնակազմով, Ալեն Սիմոնյանը, ինչպես տեղեկացա նաև գալուս օրը Ալեն Սիմոնյանը մեծ ոգևորությամբ, ուրախությամբ զանգի հայտնել է կնոջս, որ Գևորգը գալիս է, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ բոլորից, մեկ առ մեկ չնշեմ, բոլորը, ովքեր ընտանիքիս կողքին են եղել այս ամբողջ ընթացքում, ես բոլորին գիտեմ, բոլորից շնորհակալ եմ, գնահատում եմ բոլորի գործողություններն ու քայլերը։ Նաև վարչապետի, որ ամեն ինչ արել է, որպեսզի լավ լինի իմ ընտանիքի համար, նույնիսկ երեխուս դպրոցի հարցերով հետաքրքրվել է ընտանիքիս, այսպես ասած, սոցիալական և հոգեբանական վիճակի մասին է հետաքրքրվել։ Շատ շնորհակալ եմ, բոլորիցս շնորհակալ եմ, ժողովուրդ ջան։ Իմ համար մեծ պատիվ է դա։ Ասեմ, ավելացնեմ նաև, որ մեծ ուժ էր մեզ հաղորդում այն փաստը, որ ժողովուրդը մեր հետ է, մեզ չի մոռացել, որովհետև հոգեբանական շատ ծանր վիճակում ենք մենք գտնվում։